Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հիմա կապ չունի, դու հանրապետական ես, Բարգավաճ Հայաստանի գաղափարախոսությունը իմ համար մնում է հանելուկ։ Հոյդայինը դեռ հələ մի քանի հարյուր տարվա ստուգված, գրված, վերլուծված ծրագիր է, մենք դա մոտարապես գիտենք, որ առ այսօր համար օրակարգային չի։ Ընտրողն էլ ընտրում է ոչ թե խելոքին, գրագետին կամ այնց լայն գաղափար ունեցող, այլ հարց լուծողին։ Բնակչությունը վախենում է արմատական փոփոխություններից, հայը պրագմատիկ իրատես է, նա նաղդն է սիրում։ Հայը նաղդ մարդուն է հավատում, որտեւ գիտի ինքը իր բանով, որ այսօր սենց է մտածում, վաղ ուրիշ ձևի կմտածեմ, այսօր սենց է անում, վաղ ուրիշ ձևի կանեմ։ Այսօր գաղափարական ինքը դառնում է երկրորդական կամ երրորդական։ Երբ որ նայում ենք ձայների հնարավոր բաշխումը, սկսենք օրինակի համար 50%-ը տանի։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է Լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը Լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։